այսօր մենք ամեն ինչ անել ենք հակառակից։ Այսինքն, եթե հիմնականում երբ ինչ որ մի ձևի դեմքի հետ են աշխատում, սկսում են դեմքի ձևը փոփոխել։ Այսօր մենք ամեն ինչ անելու ենք, որ այլ առավել շեշտադրենք նա երանգնաձև դեմքը։ Այստեղ ունենք մի փոքր ինչ երկար հոնքեր, կձևավորեմ հոնքերը, մի փոքր կկարճացնեմ, որ հորիզոնական գիծը էլ ավելի շեշտեմ դեմքի վրայի, դրանով իսկ ցույց կտամ իր ճակատի լայնությունը։